Your Excellencies. Ladies and gentlemen. Colleagues. Dear friends. It is a great pleasure for me to acknowledge the efforts of Shushan Doydoyam. Անցնում նրան 2015 թվականի ազատության պաշտպանի մրցանակը։ Եվ սիրով ուզում եմ հայտնել, որ այս տարի այս մրցանակը լրատվական գերազանցության հանձնվում է Զարուհի Մեջլումյանին, ի գնահատում են ցմահ ազատազրկման դատապարտվածների իրավունքների պաշտպանության ուղղված նրա աշխատանքի, պրոֆեսիոնալ եւ նվիրված աշխատանքի։ Այսօր ես պատիվ ունեմ հանձնել մարդու համընդհանուր իրավունքների մրցանակաբաշխության կառավարության բարեփոխիչ մրցանակը. And the recipient is the Trafficking in Persons Interagency Working Group or IAWG. Եվ այս մրցանակը ստանում է տրաֆիկինգի դեմ պայքարի աշխատանքային խումբը, կամ եթե հապաղումով ասենք, ԹՀԱԽ-ը. Let me tell you a little about IAWG. Ուզում եմ մի երկու բան ասել ԹՀԱԽ-ի մասին. The IAWG is a group of dedicated professionals who are working to stop the evil of trafficking in persons. Սա նվիրյալ մարդկանց մի խումբ է, որը աշխատում է, որպեսզի դադարեցնի, որպեսզի կանխի տրաֆիկինգի չարիքը. The IAWG has worked to establish effective cooperation between the government and civil society. Աշխատանքային խմբի ջանքերի շնորհիվ արդյունավետ գործընկերություն է ձևավորվել կառավարության եւ հասարակական կազմակերպությունների միջեւ. The IAWG has built programs to prevent trafficking in person crimes, to provide assistance to victims, to prosecute traffickers and to build partnerships here in Armenia. Աշխատանքային խումբը ծրագրեր է իրականացրել ուղղված տրաֆիկինգի հանցանքի կանխարգելմանը, տրաֆիկինգի զոհերի աջակցությանը, նաև քրեական հետապնդման իրականացման աշխատանքներին։